Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցիզին։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 2023 թվական դեկտեմբերը գանալի 3-րդ գումարման ընտրություններում ընթարաջ։ Արևմտյան Հայաստանի զավակները Արամ Ստեփանյան։ Արևմտյան Հայաստանին հայերուն հարցին շուրջ։ Փակուր մեղադրանքի առաջադեր Արցախցի Մադաթ Փաբայանին։ Եվրոպական խորհրդի խորհրդանական վիայժողովին համաձայնեցողները մոնիտորինգայինացով կժամային Արևելյան Հայաստան։ Անգլավ գոչվածները, որոնք փացահայտապոյնի փորձ կարվի հանձնել Փակու, ունեն ռազմական առանցքային նշանակություն։ Փակվի քաղաքականությունը նոր չէ, այլ քաղաքականություն ամենուր է։ Ռաֆիկ Քորթոշյան։ Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականը մեկ անգամ ինվես կներկայացնել իր փոխանցյալ թեկնածուներով և կխնդրի դիտորդներն ու պոտենցիալ ընտրազանգվածը։ Առավել մեծ ուշադրությամբ հետևել մեր թեկնածուներուն, անոնց կենսագրականներուն ու գործունեությանը, որ անոնք ծավալեն հանուն Հայաստան պետության զորացման և ցայնթալ ձեռնախնդրած թեկնածուն։ Մեր հեռուստագայանը միջկարոզ արշավին ավարտ 2023 թվական նոյեմբեր 15-ը յուրաքանչյուր օր ձեզի կներկայացնել իր փոխանցյալ թեկնածության համար թիմած անձանց համարոտ տվյալները։ Էդուարդ Աբրահամյան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իր փոխանցյալ թեկնածու։ Նունե Վասիլյան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իր փոխանցյալ թեկնածու։ Վարդան Զարենիկյան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իր փոխանցյալ թեկնածու։ Զարուհի Խաչատրյան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իր փոխանցյալ թեկնածու։ Սամվել Գասպարյան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իր փոխանցյալ թեկնածու։ Ռուբեն Թավթյան Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման իր փոխանցյալ թեկնածու։ Հարավել մանրամասն կրնակ ծանոթանալ մեր գայքերը նշված ուղումներով։ Արամ Ստեփանյանը ծնվել է 1995 թվական հունվար 4-ին, մասնագիտության ընտրության հարցով Արամը կողմնորոշվել է վաղ տարիքը, պետք է բժիշկ դառնա ու պապին աչքերը բուժե։ Ես սկսել եմ ուսումնասիրել գենսաբանություն, քիմիա 2013-ին ընդունվել է Երևանի պետական բժշկական համալսարան ռազմաբժշկական ֆակուլտետ։ Արամին հոր պապը եւս բուժակ է եղել, ընտանիքին անդամները ուրախացել են, երբ Արամը բժիշկ դառնալու որոշում է գայացուցել։ 19 հուլիսը զորակոչվել է Փանակ ծառայության ընթացք բժշկական համալսարանը 6 տարի սովորած Արամը պաշտպանության փանակ ուղարկել Երևան 2 ամսյա վերապատրաստման։ Վերադառնալով Արցախ Արամը հորեղբորը գտեգացնել, որ բարձրանալու է նաև թիրքեր։ 9-րդ պաշտպանական շրջան Արամը որպես վաշտի հրահանգիչ, ապա որպես բուժակ ծառայեր։ Իսկ սեպտեմբերին ծառայությունը կշարունակեր հետախուզական թասակը։ 20 թվականի օկտեմբեր 2-ին հետակոչություն կսկսվի։ Սոֆերի վիրավորներ կային, նահանջին հրաման է տրվել։ Հրաձգային գումարտակը դանդաղ սկսել է նահանջել, Արամը շարունակել է վիրավորներին օգնություն ցույց տալ։ Արամը զոհվել է 2020-ի հոկտեմբեր 2-ի լույս 3-ին գիշերը, ճրագային Նյուզգարդիրքեն անիշնետիքին նարճանաբարին, ԱՍՀ-ի հարվածը։ Նույն օրը 11 հոգանոց տասակեն զոհվել է եւս 5 զինվոր։ Արամի մարմինը վառված է եղել, սակայն ցանցով նույնականացվել է։ Վերջին անգամ 25-ը բժշկին ճրագային դիրքերը հանդիպել է կամավորական փողոց Մրջումյանը։ Նա վիրավորվել էր եւ տեղափոխվել այն դիրքերը, որտեղ եղել է բժիշկ Արամը։ Արամ Ստեփանյանը ուղարկավորել է 21 թվական սեպտեմբերի 2-ին Եռափուլու զինվորական Պանթեոնին մեջ։ Արամ Ստեփանյանը հետ մահապարգևատրվել է Արցախին մարտական ծառայության մեդալով։ Արևմտյան Հայաստանի հայերուն հարց ուսումնասիրելիս արժեքավոր փաստեր գալի համար 1420 թվականներուն Վրաստանի լուստես ազգային պարբերականներու հոդվածներ։ Վրացի լարգողներու հրապարակախոսներու հոդվածներու հաղորդակցություններու մեջ համերաշխություն գարեք ցանկ ու համընդհանուր ցավակցություն գարդայդ են հայ ժողովուրդը, թեև ցույց շող արդարացություններն փացի կհանդիպեն նաև այլ տրամադրություններ։ Ասպես կլդե հանդեսը նշելով, թե լովին համոզված պետք է լան իրենց հայրենիք են դեղը հանվաստուն ու դեղ կործուցած հայերը, որ մենք լավ կհասկնանք անուստաներ վիճակը հոգով սրտով կարեկցենք։ Սախախո գազետի 14 թվական հունվար 10-ին համարի մեջ դուրս տեսած հայերուգյան Քարեմյան Հայաստանի մեջ հոդվածը կգրե, որը բարեփոխումները գործը կրկին անորոշ է։ Օսմանյան կառավարությունը կշարունակի երկակի քաղաքականություն վարել, գտնեն որոշ քավարները խառնակցություններ են սկսել։ Արդեն փետրվար 1-ը Սախախո գազետին կգրե, որ հայերը չեն մասնակցի խորհրդանական ընտրություններուն։ Հայ գուսակցականները Օսմանյան կառավարությանը կպահանջեն բարեփոխումներ, միայն ատե ես կսեն անոնք կվերսկսենք փանակցությունները եւ կմասնակցեն ընտրություններուն։ Ասվոնին Որսի Օսմանական թերթերը սածիչ հոդվածներ են դրվագեր, որոնք ավելի գալեգոզ են ժողովուրդը։ Քուրդերը թրուցիկները գդարացան, երբ բոլորը գոչ կնեն զինվի։ Սախալխո գազետին կգրե, որ իրենց որսի նախբյուրները գդարեկացնեն, որ քրիստոնյա վաճառականներ ու թեմ փողոքն կուժեղնա։ Անոնց կարծիքով Օսմանցիները կցանկնան, որ քրիստոնյաները հեռանան Օսմանյան գասութենը, որսի մեջ Չեմալ Փաշան ռազմածովային նախարարը նշանակվեր։ Իրավիճակին փարտությունը կզգա նաև կառավարությունը, նահանդես է եկել պաշտոնական հայտարարությամբ, որտեղ ասված է, թե քուրդերը շարժում ուղղված է կառավարության և
քրիստոնյաներուն թե։ Ինչպես կտեսնենք հոդ 16-րդ թուրքական կառավարությունը ոչ միայն գարաժավի փոփոխումներ իրականացնել Արևմտյան Հայաստան, այլև պետական մակարդակով շնաման գծերման է հայ բնակչության հանդեպ։ Փակունը սպես կոչված Խոջալու ցեղասպանության մասնակցելու մեղադրանքը ներգրավեցուցել Արցախի Գետավան քյողի 71-ամյա բնակիչ Մանդատ Փապայանը։ Այդ մասին դեկանանք Փակվի պետական անվտանգության ծառայությանը բեր 2-ին տարած հաղորդակցությունը։ Նա հետ կորած գհամարվել 2023 թվական սեպտեմբեր 19-ին Արցախին վերադրբեջանական հարձակման ժամանակ։ Հոկտեմբերին Մանդատ Փապայանը գաբգահաստատել Հայաստան գտնվող հարազատներու հետ եւ դեկացուցել որ Փակու է։ Փակվի պետական անվտանգության ծառայությունը գահավել է որ նա ընդունել է մեղքն ու մանրամասն դեկուսներն է հաստատել կատարվածին մասին։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վարժողովին Հայաստանի պարտավորություններու եւ պարտավորությունների մոնիտորինգի ինքիցով համազեկուցողներ Կիմո Կիլունենը եւ Փորյանը Աբերգը նոյեմբեր 6-ին 8-ը փաստաբանացով կժամանեն Հայաստան։ Երևան բարոն Կիլունենը եւ Տիգին Աբերգը կհանդիպեն վարչապետին արտադրության ներքին գործերու նախարարներու ինչպես նաեւ ազգային ժողովի պատգամավորության խումբերի ղեկավարներու կամ նեգացիոններուն հետ։ Գնահատեցին փանակցություններ Սահմանադրական Թաթարի նախագահի եւ Դատական Իշխանությունների ու Գործողության Կանխագրման Հանձնաժողովի, Կենտրոնական Հանրական Հանձնաժողովի, Հրոստատեսության եւ Ցայնասփյուռի ազգային հանձնաժողովի ներկայացուցիչներուն հետ։ Համազգեստողները կմեկնեն նաեւ երասխ, որտեղ կհանդիպեն տեղական իշխանությունների ու ներկայացուցիչներու եւ վերջերս Արցախյան դեղահանված փախստականներու հետ։ Հայաստանի Հանրապետության արտադրության նախկին նախարար Գևոր Քանելյանը կգրե։ Անգլավ գոչվածները, որոնք բացահայտաբանի փորձկավի հանձնադրբեջանցիները ունին ռազմական առանցքային նշանակություն։ Հատպիսի կառնվազան այս փուլը պետք է ոչ թե մարդոց բնակեցնելու, այլ ռազմական շահերկան հենակետեր գահավորելու համար, թե բահին մարդ չի ավել, ինչ են պետք։ Պետության տարածքն արդեն որոշվի ոչ թե զուտ գիտահարամաչելի հարագիտաներով ու այլ թոքտինալ կամ սիրողական աղբյուրներով, այլ նորմատիվ իրավական փաստաթուղթերով, իսկ ատոնց համաձայն այդպիսի կարող են որոշակի չափագումներ են ետ քանձնել միայն համարժեք տարածքին դիմաց, ինչը չի արվել ժամանակին ու ստիաց հարցնալևս չունե որևէ իրավական հիմք։ Հայկական ճարտարապետությունը սնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանը 168 TV-ին ռեյվի հաղորդաշարին եթերն ասել է, որ հայկական հուշարձանները ոչ չհասնելու Փակվի քաղաքականությունը նոր չէ։ Այս քաղաքականությունը ամեն օր է, որտեղ Փակվին բանակը կմտնե։ Նշել է, որ 94 թվականի վրա այդ ամենը նկատես են եղել եւ Հյուսիսային Արցախ եւ Նախիջևան եւ 44-րդ պատերազմյան ետ Քադրուտ, Քարվաճառ եւ այն բոլոր տարածքները, որոնք անցին Փակվին հսկողության տակ։ Ռաֆիկ Քորթոշյանի դակմամբ հայկական կողմն այս պայմանը պետք է օգտագործի բոլոր հնարավորություններն ու միջոցները առժամանակ դադարեցնելու Փակվին կողմը իրականացվող Արցախ հայկական մշակույթի ոչնչացման գործընթացը։ Իսկ ատոր համար ճանապարհները քանից մնա, եթե չկա ռազմական ճանապարհը, պետք է կորցադրվին թիվանագիտական եւ դատական ուղիները։ Նա փրեց Իրանի իսլամական հանրապետության օրինակը, որը պարագային դիվանագիտական ճանապարհով հաջողվել է պահպանել բազմաթիվ շարժաններ, այսինքն հազու շարժանները կպահպանվեին, քանի որ Հայաստան Իրանի հետ ունի դիվանագիտական հարաբերություններ։ Եթե դիվանագիտական ճանապարհ չկա, կմնա միայն միջազգային դատական գործընթացներ սկսելու, որը համար հայկական կողմն է 45 դարուց ունասիրած փաստեր։ Ռաֆիկ Քորթոշյանը նշել է, որ դատարան դիմելուն համար ունին բավարար փաստեր 45 տարի գահավաքվի նյութեր եւ ոչ միայն Արցախեն, այլ Հարապետյանը սկսել է աշխատել 1978 թվականը։ Լրավարտին կունկնդրին Գերազիմի հայրենի երգը։ Մացեք, բարյավ։ Երազիմ երգիր հայրենի, հոգսերը չատ հույսըդ մեծ, արծվաբուն երգիր, իմ Parknen ke shaher Konnem vortik nim jaher Hayreni Yurtursa Hayastane Inç asen ke dimanakoshke Tamam yurt ke namazde Ime parknen ke shaher Ojot yam chulis abacakhtene Փոխանակման դներ հանձնման դներ, ոչ մի տեսակի։